Թեյնիկից մինչև սեռներան, փոշեկուրից մինչև լվացքի մեքենա, հեռուստացույցից մինչև iPad. Այս ամենը կարող է դառնալ ձերը բացարձակ վճար, քանի որ Vega խանութերում սկսվել է ամանորյա տոնական ակցիան. Անխուսափելի 10% զեղչից բացի լրացուցիչ տոնական զեղչեր մինչև 100%. Թանկարժեք նվերներ բոլոր գնորդներին, անակնկալներ բոլոր այցելուներին. Ավելի շահավետ ամանոշ դեռ չի եղել. Շտապեք Vega, հսրեք ստանալ ձեր նվերը. Vega, շնորհավոր ամանոշ և սուրբ ծնունդ.